Հայաստանում շուրջ 1 ամիս է արդեն երկիշխանություն է։ Մի կողմից Տավուշը հանուն հայրենիքի շարժման շուրջ համախմբված հայ ժողովուրդն է, որ ազգային դիմադրական ճակատ ստեղծելով վիժեցնում է փոքրոքի խամաճիկների հայրենիքի կործանման գիշատչային պլանը, մյուս կողմից ռուս-թուրքական դաշինքի գործակալական ցանցը սպասարկող խմբակը, որն իր ապրելու իրավունքի եւ իշխանական հաճույքները երկարացնելու դիմաց պատրաստ է խժռել սեփական հայրենիքի զավակներին։ Ժամանակը ի վնաս դավաճանների է աշխատում։ Գնալով ավելի է ստվարանում հայրենիքի համար սրբազան պայքարի դուրս եկած մարտիկների թիվը, ավելի ուժգին է դառնում ժողովրդական ըմբոստ ճնշումը և Նիկոլը հետս հետ է կորցնում է տերերի մոտ չակերտավոր լեգիտիմ իշխանություն խաղալու վերջին շանսերը, որոնք էլ իրենց հերթին փորձում են ազատվել ապաշնոր կատարածուից։ Եվ այս ամենը շատ լավ գիտակցում է նաև հզորացող շարժումից այսահարված Նիկոլական թայֆան, չնայած այն հանգամանքին, որ նրանց պատասխանատուն հեծանվային ու պաղպաղակի գաստրոլներ է բեմադրում։ Ձերքի հետ էլ փորձում է շարքային ժուլիկությամբ բեմադրել հանրաքվե և կատարել Ալիև Էրդողան զույգի վերջին քմահաճույքը, փոխելով Հայաստան պետության ծննդյան վկայական համարվող անկախության հռչակագիրը։ Ահա թե ինչպես է դա տեղի ունենում։ Շատ քաչ ծանոթ լինելով, որ Հայաստանում Պուտինյան առասպելը պայթել է և Կրեմլի վարկանիշը հիմա Հայաստանում հայ մարդու սապոգից վերև չի բարձրանում և փոխարենը արևմուտքի նկատմամբ վստահությունն է աճում, ուստի Նիկոլը չակերտավոր ψևդո արևմտամետ քարյակի օգնությամբ առաջարկում է Հայաստանում առաջիկա 3-4 ամիսներին հանրաքվե անցկացնել Եվրոպական Միությանը Հայաստանի լի իրավ անդամակցության հայտ ներկայացնելու հարցով։ Պուտինի, Էրդողանի և Ալիևի գրկում գործող Նիկոլի պահեստային գործիչները մեկնաբանում են, որ հանրաքվեի առաջարկը Ռուսաստանի գրպանից դուրս գալու ամենաարդյունավետ մեխանիզմներից մեկն է։ Հայաստանի երկրորդ քաղաքը ռուսական ռազմաբազայի ֆորպոստի վերածած և հապկի անդամի չակերտավոր պատվավոր կոչումով Նիկոլն ու իր չակերտավոր արևմտամետ ուժերը ինչպես են պատրաստվում Եվրոպական Միությանը Հայաստանի լի իրավ անդամակցության հայտ ներկայացնել։ Հետաքրքիր զուգատիպությամբ հանրաքվեի մասին խոսեց նաև Նիկոլը Սյունիքում։ Հասկանալի է, որ դեպի Եվրոպա խաղաշկումը Նիկոլի շարքային մանր ժուլիկությունների թվին է պատկանում, որով նա նպատակ ունի կյանքի կոչել այնքան սպասված սահմանադրական փոփոխությունները, նպատակ ունենալով առաջիկայում սպասվող նոր միակողմանի զիջումների պատասխանատվությունը դնել ժողովրդի ուսերին և փորձել օրինականացնել հողատվության հաջորդ արարները և ամենակարևորը հասնել Էրդողան Ալիև զույգին տված խոստմանը, փոխել անկախության հռչակագիրը։ Սա հասկանալի է, որ կլինի Հայաստան պետության վախճանը, երկրի քայքայման և հայ ժողովրդի բնաջնջման առհավատչյան։ Փոխարենը մակաբույծ պնակալեզների խմբակը կպահպանի գոյութենական իրավունքը և կստանա լրացուցիչ երաշխիքներ թուրքական վիլայեթում տերերին ավելի ջերմեռանդորեն սպասարկելու պատվավոր կոչումը պահպանելու համար։ Նիկոլի քայքայիչ աղանդը հերթական անգամ գործի է դնում իրեն բնորոշ անբարո խարդավանքների մանիպուլյացիոն հնարքները և ստելով և կեղծելով ժողովրդին Եվրոպայի և Արևմուտքի անվան տակ քարշ տալիս դեպի իրենց երազած թուրքական ապագա։ Որն է լինելու հայ ժողովրդի հակակայլը։ Պետք է դիմանալ, դիմադրել, մի փոքրել։ Պետք է հզորացնել շարժումը, ինչպես նաև ժողովրդական ճնշումը և չեզոքացնել դավաճանական խմբակի մութ գործարքները։ Սահմանադրական հանրաքվեի գաղափարը պետք է մնա Նիկոլական իշխանության և սպասարկումների փորում։ Ժողովուրդը պետք է խեղդի ռեժիմի հակահայ գաղափարները։ Կարճ ժամանակ էլ և Նիկոլի տերերը իրենք վերջնականապես կազատվեն Նիկոլական բալաստից։ Այդ ժամանակ պետք է սթափ լինել և թույլ չտալ, որպիսի Կրեմլը նոր գլուխներ խաղարկի Հայաստանում։ Հայ ժողովրդի փրկության ճանապարհը ազգային իշխանության ձեռքերում է լինելու։ Եվ ժողովուրդը անցնելով այս խավարանով պետք է կարողանա անցումային կառավարության միջոցով գնալ նոր ընտրությունների և ձևավորել իր իշխանությունը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։